Ողջույն բոլորին, բարի գալուստ հայկական խոհանոց, այսօր միասին պատրաստում ենք ընկույզով և կաղամբով անչափ համեղ թեթև աղցան։ Այս աղցանը պետք է պատրաստենք չինական կաղամբով, որը ավելի համեղ է, թեթև և խրխրթան, քան տեղական կաղամբը ձմռան ամիսներին։ Սակայն եթե ձեռքի տակ չինական կաղամբ չկա, այս աղցանը կարող եք պատրաստել նաև սովորական կաղամբով։ Կաղամբը մարանցնելուց հետո նախ պետք է տրորեք մի փոքր աղով, այնուհետև ավելացնեք աղցանի մեջ։ Մարանցնում ենք չինական կաղամբը և լցնում ենք աղցանամանի մեջ։ Չնայած այս աղցանի բաղադրիչների պարզությանը, ստացվում է անչափ համեղ վիտամիններով հարուստ և թեթև աղցան, այն համարվում է նաև դիետիկ։ Քերիչի խոշոր անցքերով քերում ենք 2 միջին չափի գազար և ավելացնում ենք կաղամբի վրա։ Այս աղցանի մեջ ըստ ցանկության կարող եք ավելացնել 1 թթու խնձոր, այդպես աղցանը կդառնա էլ ավելի խրխրթան և վիտամիններով հարուստ։ Մանր կտրատում ենք մի քանի ջուխ սամիտ, մաղադանոս, ինչպես նաև 70 գրամ ընկույզ։ Հարգելին ես, այս աղցանը կարող եք պատրաստել մեծ պահքի ընթացքում, այն համարվում է պահոց աղցան։ Ընկույզը շատ չենք մարացնում, այնպես որ աղցանը ճաշակելիս ընկույզի հատիկները զգացվեն ատամի տակ։ Կանաչին և ընկույզը ավելացնում ենք մնացած բաղադրիչների վրա և ելինչ ընկույզով աղցան առանց 1 ատամի սխտորի։ Աղցանը համեմում ենք աղով, մի փոքր սև պղպեղով և ավելացնում ենք 3-4 ճաշի գթալ ձիթապտղի ձետ։ Իդեպ ձիթապտղի ձետի փոխարեն կարող եք ավելացնել թթվասեր կամ մայոնեզ, 3 տարբերակներով էլ այս աղցանը շատ համեղ է ստացվում, սակայն ամենաառողջարար տարբերակը պատրաստվում է ձիթապտղի ձետով։ Աղցանը մի լավ խառնում ենք, որպեսզի բաղադրիչները միախառնվեն և մեր աղցանը արդեն պատրաստ է։ Մատուցում ենք անմիջապես։ Պարզ խրխրթան միևնույն ժամանակ չափազանց օգտակար այս աղցանը կարելի է պատրաստել ինչպես ամեն օր, այնպես էլ տոնորերին։ Դե ինչ հարգելին է ես, այսօր էլ այսքանը, պատրաստեք սիրով, եղեք առողջ և օրհնված, ցտեսություն, կհանդիպենք հաջորդ տեսանյութերում։